Մինչ Ադրբեջանի նախագահը շարունակում է մեղադրել Երևանին խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում ժամանակ ձգելու մեջ եւ նոր նախապայմաններ է դնում Հայաստանի առջեւ, Նիկոլ Փաշինյանը տարբեր բարձրամբիոններից առիթը բաց չի թողնում հայտարարելու. Հայաստանը պատրաստ է խաղաղության պայմանագրի ստորագրել Ադրբեջանի հետ։ Փաշինյանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում կազմակերպված քննարկման ժամանակ հայտարարել է. Երևանը Բաքվին առաջարկում է խաղաղության պայմանագրի արդեն համաձայնեցված հոդվածները ստորագրել մինչեւ նոյեմբերի 29-ին։ Նա նաև հավելել է, որ Հայաստանի կառավարությունը հանձնարու է տարածաշրջանում հակամարտության էջը փակելուն և ներկա դինամիկան փոխակերպելու համագործակցության։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ևս Նյու Յորքում Իտալիայի փոխվարչապետ արտգործնախարար Անտոնիո Տայանի հետ հանդիպմանը հայտարարել է, որ Հայաստանն ունի հստակ քաղաքական կամք սեպ ժամկետում Ադրբեջանի հետ ստորագրելու խաղաղության պայմանագիր, ինչին և ուղված է եղել պայմանագրի նախագծի վերաբերյալ Հայաստանի կողմից ներկայացված վերջին առաջարկը։ Չնայած հայկական կողմի խաղաղության պայմանագրի ստորագրելու այս տապողականությանը, Ադրբեջանը պահանջում է Հայաստանից փոխել սահմանադրությունը։ Հակառակ պարագայում Բաքուն սպառնում է խաղաղության պայմանագիր չստորագրել։ Ադրբեջանը խնդրահարույց է համարում Հայաստանի մայրօրենքում հիշատակված անկախության հռչակագիրը, որում հողում կա Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միավորմանը։ Իսկ Երևանն էր սահմանադրությունը փոխելու Բաքվի պահանջը Հայաստանի ներքին գործերի միջամտելու փորձ է որակում։